Լոռու նախկին մարզպետ ՀԿԱ-ական Արթուրն Ալբանցյանը հուլիսին նշանակվել է Լոռու գազամատակարարման և գազիֆիկացման մասնաճյուղի տնօրեն։ Մինչ այդ Գազպրոմի Երևանի գրասենյակում իրացման բաժնի պետն էր։ Նա փոխարինել է նախկին պետ Վարդան Բաղդասարյանին, ՀԿԱ-ական նախկին պատգամավոր Վարան Բաղդասարյանի եղբորը, ով կենսաթոշակի է անցել։ Փաստորեն Գազպրոմում ինքնուրույն կադրային քաղաքականություն են վարում և նախընտրում նախկիններին։